Երեք Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնականը անոնսավորեց, որ Վլադիմիր Պուտինը նախատեսում է ձեզ հետ հանդիպում ունենալ, երկկողմ հանդիպում, և հատկանշական է, որ նա ընդգծեց, որ կուտակված հարցեր կան, որոնք պետք է այդ երկկողմ քննարկման առարկա դառնան. Ըստ ձեզ ինչ հարցեր կան, որոնք անպայման պետք է ընդգրկվեն այդ հանդիպման օրակարգում? Շնորհակալ եմ, շատ վերջից սկսեմ, այո, ես իրականում տեսեք, ես վարչապետ եմ ընտրվել 2018 թվականի մայիսի 8-ին, բայց ասուլիս անում եմ մայիսի 7-ին, և պատճառներից մեկը դա է, որ վաղը ես մեկնելու եմ Մոսկվա, նախագահելու Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստին, և նաև երկկողմ հանդիպում կունենամ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ. Օրակարգը շատ բազմազան է Ռուսաստանի հետ, և գիտեք նաև, որ այս ընթացքում կան բազմաթիվ կուտակված խնդիրներ, այդ խնդիրների մի մասը բարձրաձայնվել է, և մենք երբեք այն կարծիքին չենք եղել, որ այդ հարցերը բարձրաձայնվում են բարձրաձայնվելու համար, մենք են կարծիքին ենք եղել, որ այդ հարցերը բարձրաձայնվում են, այդ թվում Հայաստան-Ռուսաստան բարեկամական հարաբերությունների համատեքստից նեգատիվ նյուանսները հանելու նպատակադրումով, և իհարկե ամբողջ օրակարգը մեր հարաբերությունների և երկկողմ և բազմակողմ մենք կքննարկենք